Ամբողջ հարցի էությունը միայն նա չի, որ մեր վարքը փոխվի։ Եթե գողեր չգողանա, անբարոյական էր սուրբ կյանքով, մենակ դա չի, գիտեք, ավելի լուրջ հարցեր կա դրանից կարևոր, որ սա նրա հետևանքն է։ Այդ հարցը նա է, որ մարդկային կյանքը, ժողովուրդ ջան, հավիտենական չի։ Մարդը, ասենք, չի կարա հավիտյան ապրի, ինչքան ուզում է լավ պայմաններում իրան տնես։ Մարդկային կյանքի ռեսուրսները ապրելու վերջանում են։ Ասենք մարդը ծնվել է, ասում է, ես լավ երեխեք եմ ունեցել, լավ աշխատանք, վերջը, նենց գոհ եմ ես կյանքից, արդեն ծերացել եմ, վերջը, դիտողա մեթամ։ Սիմոն ծերունին ինչ ասավ, հիշում եք, մեկը մեկին որոշվում է, ասում է, Սիմոն ծերունի դառնաս, ինչ եղավ Սիմոն ծերունու հետ։ Ասում է, իմ աշտերը տեսան քո փրկությունը, չէ, Հիսուսին ինքն էր գրկել, որ բերեցին տաճար։ Հետո ինչ ասավ, արցաղեք ու ծառայիդ, այսինքն արդեն ես մարդկային կյանքից ինքը ամեն ինչ արել, պետք է գնա։ Ժողովուրդ ջան, Անգլիայի վարչապետը Մարգրետ Թետչեր, 17 տարեկանում շարադրություն էր գրել, դպրոց ավարտելուց, գրել էր իմ երազանքը, երազում եմ դառնամ երկրի ղեկավարը, վարչապետ ու դառել էր։ Երազում եմ սենց տղա առնեմ, ու առել էր իրա ուզած ձևի։ Ինչ գրել էր, լրիվ կատարվել էր։ Այդ, որ արդեն վարչապետությունից դուս եկավ, այդ շարադրությունը նորից կարդացին ու իրա կյանքը, որ բոլոր կրածը կատարվել էր։ Եվ բայց հիմա ամեն ինչ կատարվել է, ես արդեն ռեսուրս ապրելու էլ չկա, հասկանում եք։ Հիմի մարդը հոգեբանորեն ձանձրանում է արդեն։ Ես հիշում եմ, որ երկրաշարժ եղավ, մի հատ տաքսու շոֆեր ասում է, աղբեր ջան, Զոնքաչի Զանգել, ասել են, որ երեխեքին պետք է բաժանեն, շատ երեխեք որբեն մնացել։ Ընդեղից վրազ ասում է, բանարավ Զանգեց, գալիս եմ, բեր երեխա գնա, քանի հատ վերցրա, ես կպահեմ։ Երեխեն պահելը մարդու համար հոգեբանական հիմքա, ռեսուրս ապրելու մարդկային կյանքի համար։ Բայց որ երեխ ունելա պահե, պաշտոն էլա ունեցե, աշտերը Հիսուսին էլա տեսե, ասենք ռեսուրսները պրզնում են մարդկային կյանքը, ասենք կաղնի ծառա, բանաստեսն ասում է, մի դարավոր կաղնուտակ, կարող է մի քանի դարապրի, բայց վերջը չորանում է։ Մարդու հոգեկանը, ժողովուրդ ջան, պետք է հասկանանք, Ադամը մինչև մեղ գործել ինչ վիճակի էր, ասում է, որ մենակ էր ես դու իրան, հիշում եք, Աստված ասեց, աղեք չէ Ադամի համար, որ ինչ լի, և որպես կյանքի ռեսուրս նա Աստծո զորության հետ շփում ուներ, բայց քանի որ կենաց ծառից չէր կերել, կյանքի հետ շփում չուներ, կենաց ծառը Քրիստոսի խորհրդանիշն էր, նրան ձանձրանում էր, գիտեք, մենագություն էր զգում, ամենադժվար բանը մենագության զգացումն է մարդու հոգեկանի համար։ Ուրեմն, բայց աստվածային կյանքը հավիտենական է, աստվածային կյանքը չի ենթարկում ժամանակին, ժամանակն է նրանից սկիզբ առել։ Մեր հոգևոր առաջնորդները, որ Պարսից թագավորին նամակ գրեցին, շատ հետարքի նամակ ատա, և տեղի ունեցավ ավարայրի ճակատամարտը, այդ նամակի մեջ գրել էին, ոչ թե Աստված ժամանակի մեջ ա եղել, այլ ժամանակները Աստծուց են սկիզբ առել։ Հիմիկվա ֆիզիկան հաստատում է այդ բանը, որ ժամանակը բացարձակ բան չի, ինչ որ դա սկիզբ առը։ Ուրեմն, ժողովուրդ ջան, բացի նրանից, ամբողջ հարցի շեշտադրությունը չի մնում միայն վարքի փոփոխությունը, վարքի փոփոխությունը լինում է հետևանք աստվածային կյանքի ներկայության մեր հոգևոր աշխարհում։ Ուրեմն ամեն առավոտ, որ մենք վեր ենք տենում և աղոտ պտի անենք, կամ Հիսուսի անունով ենք աղոտ կանում, կամ մեր մարդկային արդարության անունով։ Ժողովուրդ ջան, մենք պտի չասենք այս, ես դեմ չեմ հետասելուն, այս ամենը խնդրում եմ քեզանից,
խորհրդու Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ոչ մի վատ չկա այդ նախադասության մեջ, բայց որ այդ նախադասությունը ասում ենք, բայց մեր հոգեբանության մեջ Հիսուսի անունով չենք աղոտկանում, այլ ասում ենք Տեր Աստված, այս մի անգամների, էլի այս սխալներն արեցի, այս քարը գլխիս կտամ, գլուխս էլ քարի կտամ, որ մի կերպ դրանցից պրզնեմ, չանեմ։ Սա նշանակում է մեր մարդկային արդարության անունով ենք անում։ Հիսուս ասավ իմ անունով ինչ որ խնդրեք, կառնեք։ Հիմա մինչև հիմա իմ անունով ոչինչ չեն խնդրել, հիմա ես ձեզ ասում եմ, իմ անունով ինչ որ խնդրեք, առնելու եք։ Հիմա եթե մենք առավոտ վերենք տենում աղոտկանելու, պտի ասենք Տեր Աստված, քու կյանքը պակասել էր իմ մեջ, դրա համար են մարդու հետ խոսալուց գորգրացի, բարգացա, են մի տեղ ցանկացա, սայթաճեցի, քու ներկայության պակասն էր, ես հիմա ինչ անեմ, ես չեմ կարա այդ մեղքի բնությանը հաղթեմ, սրբանամ, որ նոր արժանի լինեմ։ Ես հիմա նորից ասում եմ, փառք չես, Տեր Աստված, որ դու սիրելով ինձ, քո որդուն նվեր ես տալի, քո շնորը, ես հիմա նորից աղոթում եմ քո որդու Հիսուս Քրիստոսի անունով, որ քանի որ ես քեզ եմ ուզում, դու իմ մեղքերը դնում ես քո որդու վրա, ու պատրաստ ես քու ներկայությունը տալու իմ մեջ, փառք չես դրա համար, այդ լուրի համար, դա ուրախ լուր է, բարի լուր է, այդ ավետարանի լուրից ես ուզում եմ օգտվել, որ իմ ներսում այդ կյանքը բաժակի միջի ջուրը ոչ թե մի կատիրա լիքը լծվի, ես իմ շնչառությունը դառնա Սուրբ Հոգու շնչառությունը, ես վայելեմ իր ասերը, իմ հայացքը իրան ուղղված լինի, ինքն էլ ապրելով իմ մեջ հաղթի մեղքին ու աշխարհին, ամեն, աղոթքանեմ։Աշխար մեզի երբեք հանգիստ, չխոստանար, չխոստանար, երկնքի մեջ նոգած անձում, խաղաղություն, խաղաղություն, հոգով եղում հավետ պայծար, հավետ սիրույն, հավետ սիրույն,
צורסי, רואיק נג'ור, רואיק נג'ר. עונה בדו, עונה בדו, עונה מרד ומנהיו. עונה בדו, עונה בדו, Joy.